Բարի երեկո, եթերում Ուրվագիսն է, ես Պետրոս Հազարյանը։ Դու գիտեք, որ մեր հասարակության պետության զարգացման հիմնական կարևորագույն գրավականից մեկը ոստիկանական մարմինների թափանցիկ բաց ժողովրդավարական գործելավոճը։ Եթե մենք տեսնենք մեր ոստիկանության գործելավոճը, ապա վերջին տարիներին մեկ բառ բարեփոխումներ անընդհատ ուղեկցում են այդ կառույցին, այն կամաց երբեմն մամուլում սպրդում են տեղեկություններ, որոնք իրավապահ լրիվ ուրիշ բարքերի մասին են խոսում։ Այսօր գովազդային կառավարությունում մենք կզրուցենք նախկին ոստիկաններից մեկի հետ, պաշտոնաթող ոստիկան, ցենք որոշակի փակագծեր բացել, թե ինչ բարքեր են տիրում, ինչպիսի նորմեր կան այդ համակարգում։ Դասպես հերոստատողներ, այսօր մեր հյուրը Վարդան Ղուկասյանն է, նախկին ոստիկան, ռազմական ոստիկան, որը ոստիկանական համակարգի հասարակության հայտնի է Դոկ Մականունով։ Բարի երեկո, շնորհակալություն պարոն Ղուկասյան։ Համար, քանի որ դուք հայտնի եք Մականունով, շատ ի՞նչ Մականունն է եւ որտեղից է գալիս։ Մականունը գաղուց 97 թվականի նոյեմբերից ինվոլվեցին։ Ոչ թե Դոկ, շատերը կապում են Շան հետ, այլ դոկտոր, քանի որ ես ինքս ծառայել եմ Դոգանային գումարտակում, այնտեղ եղել եմ որպես բուժակ եւ զինվորների եղել եմ, այսպես ասած, ոնց ասեմ, դրվել է հետեւյալ բնակարանը՝ դոկտոր, կարճ դոկ, բայց սակայն տնողը եղել է ազգությամբ ծագումով գյումրեցի, կան դարել է գ, այո, եւ դամա հասարակության մեջ մտել է թուրիմալություն, ասիկան շուն, բայց իրականում դոկտոր։ Ես շատ սերուն եմ շների նկատմամբ, բայց տացական հետ կապ չունի։ Ձեր շուրջ անընդհատ ինչ-որ խոսակցություններ են, որտեղից է դա գալիս։ Գիտեք ինչ, եթե մարդ աշխատում է, պիտի խոսակցությունները ու ինտիգները գան, եւ ցավոք սրտի գալիս է հենց այն բանով, երբ որ մի փոքր ավելի շատ է սկսում գործնեություն ծավալել որոշակի պաշտոնյաների դեմ, եւ մեծություն մեր կան պաշտոնյաները, որոնց որ դուր չի գալիս առասարակ, երբ որ օրենքը մոտ է գալիս իրենց, սկսում է կոնֆլիկտ աշխատողի հետ, եւ տվել օպերատիվ աշխատողն էլ, որ այս կամ այն կերպով կարողանում է հանձինս ես ժողովրդական լեզվով ասած պորտը տեղը դնել, ու առաջանում է նմանատիպ տաշ-տաշ բանախոսություններ, ֆունկցիաներ։ Ինչու՞ դες, չգիտեմ, ո՞ն համակարգից, ինչու՞ դες հեռացրեցին։ Ինձ հեռացում ասում են, բայց հեռացված ոչ։ Ես ուրեմն լինելով Արցակուրտի մեջ 2014 թվականի հունվարի 18-ին, 19-ին չեմ հիշում, դες մոտավորապես, բայց օրը կարող եմ ասել, ուր փակ։ Ինձ հրամանով չեմ Արցակուրտից, և դրա մասին ես իմանում եմ 2-ին ժամը 11-ին, այդ ամենը իմանալուց հետո, որ ես հանդիպել եմ կադրերի դրամատրության տակ, ալնելով Արցակուրտի մեջ, հրողական առարությունից ելնելով, ինչ որ նման ծում եւ նախադասություն կար հրամանի մեջ, ես ինձ ոտով գնացել եմ ցան գխավարության ոստիկանության բանկ, ու ունեի կասել եմ դիմում աշխատանքից դուրս գալու կապակցությամբ։ Ինչու՞։ Պատական ոչ մեկին չեմ բերում կադրերի ես երեդ ալիովին համանձան եմ, ինչուն կարող եմ պատասխանել հետևյալ, որ ունություն եմ ունեցել ինչ-որ մի կերպ պատասխանել Երևան քաղաքի ոստիկանապետին Աշոտ Կարապետյանին, ասել, որ դուրս չի եկել հենց իրեն վերջինիս, խնդրել է հետևյալում, որ զուտ հարազատ մարդու համար իրականացրել եմ հեռախոսազանգ, իմանալու համար ինչ ինչա կատարվում այդ մարդու հետ, որտեղ գիշերը 2-ին 1-ին տվյալ անձը բերման է ենթարկում Երևանի ոստիկանության բաժիններից մեկը, չեմ ուզում ասեմ, որը, եւ այնտեղ ես իրականացել եմ ընդհանրապես զանգ հարցնելու համար վիճակը լավա թե չէ, եւ եթե հնարավոր է ենք այլ միջոցառումներ տվյալ մարդու նկատմամբ չձեռնարկել։ Ինչ աշխատում այլ միջոցառում։ Պիտ լինել ծեծել, տես բարքեր կամ նու երբեմն երբեմն պատահում է, իշքան էլ որ մենք մեզ տեսպաներ գոյություն չունեն, տվյալ
Այսինքն տվյալ զանգի հետ կապված նշանակվել է ցարողական քննություն։ Ցարողական քննությամբ հիմնավորվել զանգը, որ միանշանակ կրել է տվյալ, թել ոչ ինչ որ չգիտեմ, մաղարիչի հարց, դու մարդ առանձնապես ոչ բան չեր արել։ Եվ դա ցարողական քննության մեջ մի փոքր վատ է հայտվել ցարողական քննություն նշանակողի, ասենց ասած, այդ հասցեին, որովհետև մենք բոլորս այդ մարդ ենք, ապրում ենք Հայաստանում, ունենք հարազատներ, բարեկամներ, այս կամ այն հարցով մեր գործընկերների իրավասություն ունենք իրականացնելու զանգ եւ հարցնենք, այդ մարդու վիճակը լավ է թե վատ։ Եվ դրա համար ցարողական քննություն նշանակի իմ կարծիքով տեղին չէր։ Եվ ես ցարողական քննության շրջանակներում, այսպես ասած, ասել եմ գրավոր մի փոքր ավելի ցենզուրայից դուրս, որ դուրս չեկել Աշոտ Կարապետյանին, հերթին իրականացել է մի շորտություն, ինձ ազատել զբաղեցրած, ինձ եւ ուղարկել ոստիկանության, որն է, որ իմ դուրը բնականաբար չի եկել, ես գրել եմ աշխատանքից։ Եթե համեմատենք Աշոտ Կարապետյանին Ներսիկ Նազարյանի հետ, ի՞նչ համեմատելի են։ Ցանկացած, ուրեմն ես կարող եմ ասել, ես Ներսիկ Նազարյանի օրոք Երևանի գազորում չեմ աշխատել։ Մեր պաշտպանության նախարարությունից անցում տեղափոխվելուց հետո Ներսիկ Նազարյանը աշխատել շատ քիչ կա հատված, որից հետո ինքը ազատվեց զբաղեցրած պաշտոնից տարբեր պաշտոններով, ընդհանուր մասնավոր գործնեությամբ զբաղվող, ես մանրադեպ ասենք բանը։ Ես տենցել պատճառաբանվեց։ Բայց եթե մենք ազատում Ներսիկ Նազարյանին մասնավոր գործնեության հետ կապված, մենք նկատում ենք մեր հանգագին ոստիկանությանը, այդ դեպքում ինչու չենք ազատում Աշոտ Կարապետյանին, որ իհարկե Սևան Գարեջի բան գործարանը կոնկրետ բան պատկանում է իրեն, ասենք ինչ պակաս բանը բիզնեսմենան Աշոտ Կարապետյանը, եւ ասենք բանը տավելին, որ ըստ շրջանառվող խոսակցությունների, որովհետեւ ոստիկանությունը ինքը փոքր է այդքան էլ, եւ իմ կապենել ոստիկանության մեջ բավականին մետաստազների, ուրեմն Ներսիկ Նազարյանի օրոք ոստիկանական աշխատակիցները, կոնկրետ Կարմիր Բերետավորներ, ինչպես անվանում է հասարակությունը, եւ քաղաքային քարտուղարությունում, Երևան քաղաքի վարչության քարտուղարությունում աշխատող կանայք, ինչպես նաեւ ծառայության դրական ցուցանիշներ օպերատիվ բլոկի աշխատակիցները ամենամիս ստանում էին որոշակի գումար խրախուսով։ Աշոտ Կարապետյանը այդ գումարները ամբողջությամբ կտրվեցին։ Գումարների կամաթի աղբյուր էր նաև կազմում Երևան վարչության շենքի տանիքում տեղադրված բջջային օպերատիվ անտենաներից եկող ամսական, հա, մոտ 1.5-2 միլիոն դրամի չափով շրջանառվող լուրերի նորից եմ ասում, եւ նին հիմնավորում եմ, որովհետեւ այդ մարդիկ չեն ստանում այդ խրախուսումները, պարգեւատումները, եւ փոշկ գումարները մեղմ ասած կտրվել են։ Դա կրկնակի անգամ վատացնելով են հասարակ ոստիկանի եւ քաղցարայող ոստիկանի վիճակը։ Եթե չեմ սխալվում, դուք համարվում եք Վլադիմիր Գասպարյանի զինակից, այսպես ասենք, որովհետեւ ռազմական ոստիկան մենք հետո նայեցինք նաև ՊՆ-ը ընդդեմից, հիմա ինչ կատարվեց, ինչու ցին, որովհետև ընդունված չի նախարարի զինակցին հանել որևէ համակարգի։ Ինչպես ես շեշտեցի խոսակցության սկզբում, հանելը ճիշտ չի արտահայտել։ Հա, ուղարկեցին կադրի ռեզերվ։ Ուրեմն Գասպարյանը շատ զինակիցներից ձերբազատվել է, կարելի ասել, նույն հաջողությամբ Գյուրեղյան, որը որ ամենաառաջին ոստիկանն էր, ես չեմ սխալվում, որը որ ձերբակալվեց բանկով 150 000 դրամ, լինելով Մռոյի պետի տեղակալ։ Համաձայնվեցի հետ ուղղակի ես գնդապետ մարդու 150 000 դրամով, դա ինչևից է, դա մեկ։ Որտե Ստեփանյան Հայկ, որը եւս մեր պարոն Գասպարյանի եւ զինակիցը եւ երկար ինչ ասեմ, մամլո ասեմ, այդ ուղեղ ասեմ, ամեն ինչ,
Հետո ես չգիտեմ ինչով է դա բան պայմանավորված, բայց բավականին մեծ տարբերություն կա նախկին ոստիկանության վարչության փոխնախարար Վլադիմիր Գասպարյանի եւ ներկայիս ոստիկան Վլադիմիր Գասպարյանի անձանց միջեւ։ Գիտեք որը եւ գործունենք եւ մանյա եւ փարքը տարած եւ անհամեմ ես չեմ ճանաչում այն մարդուն, որին որ ես գիտեմ 6-14, 10-8, 5 տարի առաջ կամ 3, հա, որտեղ հիմա մենք դեռ մենք լրիվ մեկ ուրիշ անձնավորությանն ենք։ Ես ներկայացնեմ, մենք երկու դեպքում էլ սենց գործ ունենք լրիվ ուրիշ բան մարդկանց հետ։ Եվ այդ աշխարհում մարդու հետ, ով ցույցամբ ներթաթախված է այս կրոնի մեջ, այսինքն որպես քրիստոնյա, որպես ցալ, հա, եւ այլն, եւ ոստիկանը լինել այդ կարգի քրիստոնյա, հասկացեք ինձ, հռոմի պապից ավել հավատացյալ ոչ մեկ թող չլինի, հա, եւ կաթողիկոսից, եւ երբ որ ես անություններ կային ամեն խնդրի մեջ, իմ եւ իր միջեւիս, նկատեմ, ընդու պետք ասենք այդ հավատքի մեջ, որ ամեն կերպ փորձելով հավատքի այդ շղարշը փաթաթել ինձ վրա, հասարակ ուղեկի սենց հակամարտության բան ասեմ ձեզ, ինքը հայ ես չէ, ինքը, այսինքն ոստիկանը դնել այդ կարգի քրիստոնյա, կեղծ քրիստոնյա։ Ինչու կեղծ, ինչու կեղծ, որովհետեւ թե դու քրիստոնյա ես, այսինքն պետք է պահպանես աստուած պատվիրանները, մի, բայց չէ որ ոստիկանությունը ամեն օր, բացի միս սպաներից, ամեն օր այդ 10 պատվիրանները մինիմում խախտում է հենց ինքը 10 անգամ։ Դուք ծառաներ մեղադրանքներ եք ասում, խնդրեմ փաստերով։ Փաստերով։ Ուրեմն եկեք սենց անենք, մենք այսօր այդ համակարգում բազմաթիվ աշխատակիցներ, որոնք եկեք վերցնենք պետավտոտեսությունը։ Մարդը ընդունում է բան պետավտոտեսուչ, X հետո, 40 օր հետո, 60 օր հետո, 90 օր հետո, անկախ բանկներից, անկախ ինչ որևից է մեկնաբանությունից, հայտնվում է պես կադրերի տրամադրության տակ։ Ոչ մեկի համար էլ գախնեք չի հայապետությունում, ինչպես են դառնում պետավտոտեսուչ։ Ծանոթով, բարեկամով, հարազատով, Բենջամին Ֆրանկլին հասկացով։ Միանշանակ։ Դա արդեն սխան կառույցների աշխատանքն է, իմ ասածները հիմնավորել եք։ Ես ասում եմ, այն ինչ որ կա հասարակության մեջ, հա, եւ այդ մասը եկել է դարել պետավտոտեսուչ, իգ ժամանակ հետո ասենք դուրս։ Բերեմ ես մի հատ օրինակ, երբ որ Ալիք 20-ը ազատվեց ոստիկանապետի պաշտոն, ուղիղ 72 ժամ հետո սկսվեց ին ջարդը, հենց նույն պետությանը համակարգում, եւ մի շակ բարձրաստիճան ոստիկաններ, հենց նույն Աշոտ Կարապետյանը, Երևան քաղաքի ոստիկանապետ, այն ժամանակ քաղաքական գլխավոր վարչության պետը, ես հիշում եմ այդ տեսալը, բանը բլոկնոթի մեջ այսպես հաստ թղթապանակով մտավ պարոն ոստիկանապետի սենյակ, ինչ-որ մի բան զեկուցելու, այն բոլորը, եւ զեկուցի հետ մեկտեղ աշխատասեղանի վրա որ դրեց Ալիք Սարգսյանի մարդկանց, բարեկամ, հարազատ, ծանոթ եւ այլ, եւ այն աշխատակիցներին, որոնք այս կապ ունեն Արտաշատի հետ։ Նշանակությունը Սարգսյանի ծանոթը չի, ուղղակի զուտ Արտաշատ։ Եվ տասնյակ մարդիկ ազատեցին աշխատանքի զուտ Արտաշատի համար։ Հիմա ես ձեզ եմ ուզում հարցնել, հա, Պետրոս, դա է քրիստոնեությունը։ Դուք ինձ ասում եք փաստերով, ես ձեզ պատասխանում եմ, ընդամենը մեկ օրինակով, մարդուն աշխատանքից հեռացնել զուտ նրա համար, որ նա Արտաշատ է։ Մի կողմ թողնենք, լավ, այն մյուսը որ Ալիքի, չգիտեմ, դատնել բարեկամներ, ընկեր ու աղջիկը ընդով, որ նա աշխատում էր այդ օվիրում, հա, աղջիկ ուրեն գնում հաստատ։ Միան են հեռացրել։ Միանշանակ։ Այն ինչ ասած հեռացրելած։ Որն է այդ Քրիստոսը։ Մենք ասենք, ես
իրանք, ասենք, բն քրիստոնյա։ Ես ինչի՞ պիտի դնեմ արտաշատյան, հանեմ սուտնաման եւ պիտի կունեն արտաշատյան, չգիտեմ, ծակում։ Նեքին անվտանգություն։ Ահա։ Այսօր նեքին անվտանգության համակարգը որքանով է լավ աշխատում։ Անթադ հրապարակային ձևով հնչեցվում է նեքին քար կոռուպցիայի դեմ, ինքնամաքրվում եւ այլն։ Եկեք մի հատ տեսնենք նեքին անվտանգության պետը։ Եվ ուրեմն Արմեն Հակոբյանին ես ճանաչում շատ վաղուց։ 97 թվականից, երբ ես զինվոր էի, կստացի զինվոր էր։ 2010 թվականին 11-ից անթադ, երբ որ ինքը եկավ, հետ վերադարձավ ռազմական և նշան ասիկ ներողություն, հետ վերադարձավ պաշտպանության նախարարություն, ինքը աշխատում է ռազմական ոստիկանությունում, միջական առանձնացվեց, գնաց քննիչ, հայ մադաղեզի դեպքով վերջերս էլ Արմենիա հրուստային ընկերությամբ եթե արձակվեց այդ հարցը, այդ երեք արդարացվածների, որի քննիչն ինքն է եղել գլուխգործոցը, բունգորցի, ինքը նշանակվեց տակազմի սպա, ինչպես եւ ես, ինքը սպասարկում էր պաշտպանության նախարարության քնչական ապարատը, սպասարկում էի ռազմական ոստիկանությունը։ 6 ամիս ինքը աշխատեց այդտեղ, 6 ամիս, տեսնելով, որ գիտեք, ինչտեղ ինչ-որ այն չի ֆինանսական վիճակը, զուտ աշխատավարձ չկա, կոռուպցիա չկա, այն չկա, ինքը 6 ամիս հետո նախարար պարոն Գասպարյանի մոտ ասեց, կներեք, կլինի կծա։ Ու գնաց։ Հատուկ քչակած։ Հա, գնաց, այ համար է կծա, որ դեռ շատ մոտ են Միրզան Անդրանիկի հետ։ Շատ բավականին մոտ էին մենք միած հետ։ Երբ որ մենք բոլորովս եկանք ՆՎԴ ոստիկանություն, երրորդ չորրորդ օրը արդեն հայտնվեց ՆՎԴ-ում եւ նշանակվեց նեքին անվտանգության վարչության պետի պաշտոնում։ Նեքին անվտանգությունը պետք է ինքը պետք է ապավեր այդ կացողությունը ՀԿՑ-ի եւ ներքին անվտանգության միջև։ Այսինքն այն գործը պետք է որ մերժվեն կամ փակվեն կամ այսինքն դա ավելի հեշտ է անել, որովհետեւ ինքը ուներ անմիջական կապ Միրզան Անդրանիկի հետ։ Հիմա այս վիճակը այդքան լավ չի, որովհետեւ փոխվել պետը, ուստի այդ դեսպանի պարտականությունը իր վրա դրված արդեն այն չունեն։ Ես ինքս աշխատել եմ ներքին անվտանգության տարի 3 ամիս։ Գիտեք ինչ, ինչու՞ է պարտականություն։ Պարտականությունը համակարգը մաքրելն է, բայց եթե պիտի այդ համակարգը մաքրվի, ասենք պետք է սկսել հենց նույն ներքին անվտանգությունից կամ հենց նույն ասասիճան անձանցից։ Այսինքն կան տենց էլիտար ոստիկանություն ներքին գործերի նախարարություն, հա, տենց ոստիկանություն, ոնցից պետք է մաքրել։ Էլիտար դուք նկատում ենք բաժան։ Այո։ Իհարկե։ Իհարկե կան։ Ու ինքը ներկայացնում է, ասենք միայն աշխատում են հասարակ խավի մետաֆտու տեսուչ օպեր նա մաքսիմումը թողնի քրեականի պետի ներքին անվտանգության ամենալուրջ եղելա, դա եղելա իմ կողմից բերված գործը, որը վերաբերվում էր ներքին զորքի ծառայության պետ փոխնախ Գարի Գաբրելյանին։ Դրանից ավելի բարձր աղմկահարուց գործ ներքին անվտանգությունը չի ունեցել։ Ինչու՞, որովհետև ավելի բարձրները ավելի են։ Ոչ, ավելի բարձրներին չի կարելի կպնել։ Այսինքն, հենց դա կարելի կպնել։ Դա պետք է լինի համաձայնեսված ոստիկանի հետ եւ ավելի բարձր։ Առանց իրենց այդ համաձայնեսելու հնարավոր չի։ Երբ որ ես 2-3 անգամ մինիմում զեկուցեցի, որ մենք ներքին զորքերում ունենք բավականին լուրջ խնդիր, զինտեխնիկայի տաժում, ոչնչացում, ավտոյի 100-ից ավել ավտոտեխնիկայի միավոր չկա, գոյություն չունի, մեքենաները կային, ինձ 2-3 անգամ ես միայն հնարավորություն ունեցա պարոն Գասպարյանին, որ պարոն գեներալ, մենք պետք է մտնենք ներքին զորքերի վարչությունը, ասենք ցույց, որովհետեւ մենք ունենք նմանատիպ ինֆորմացիա, զենք զինավաճառք, ես մի քանակամ լուրջ չեն ունենա դաժե այդ տեղեկատվությունը, համար չի կարող Գարիկ Գաբրելյանի խարա, բայց ես հասա դրան, վեսերորդ վարության ունեցվածքի պահպանության վարությունը, ցենց ասած, համատեղ մենք մտանք այդ ասածները կետարկետ, ցենց ասած, ստորակետ հիմնավորվեցին դեռ մի բան էլ, ասենք ավելին, այդ մի աղմկահարուց գործ, որը որ ներքին անվտանգության վարությունը այսպես
ավել է։ Դա ինձ ասում ենք այնպես ուրիշ լուրջ գործ էլիտայի բնակարդակով այդպես անվանենք ռեալիտետի։ Ես ճիշտ եմ հասկանում ձեր նկարագրածից, որ վարչական համակարգը փակ կորումպաց բիզնես շահեր ունեցող բրգաձև մի համակարգ, ճիշտ այդպես, որը գործում է իր ներքին օրենքներով, ոչ թե սեփակ, ոչ թե հանրության շահերի, հանրության շահերի ձևներով։ Ուզում է ՀՀ ոստիկանապետ շնորհակեն Հիսուս Քրիստոսին։ Չի փոխվի այդ համակարգ։ Ես պաշտպանության նախարարությունում եղած ժամանակ եւ ռազմական նախարարությունում, երբ որ ՆՎԴ ուղեր գալի մեզ մոտ, իհարկե չեն կարող համակերպվել բանակի հետ տիրող մտնոլորտ հետ, որովհետև այն մուտքը այն ժողովրդական լեզվով արտահայտել ներողություն արտահայտելու համար, այն փոքրահոգությունը, ինչ որ իրանք անում են կանոնությամբ, իրանք բանակում չեն կարողանում անել, եւ շատ դեպքերում գրում դուրս են գալի աշխատել ոստիկանություն ունենալ այդ մուտիլովկի տաղանդը, այդ լիտրերով սապոն այդ օգտագործել։ Գիտեք, դուք ավելի 20 տարի ծառա եք ոստիկանությունում, բայց դուք այնտեղ ընկեր չունենաք։ Հենց ձեզ աշխատանքից հանեցին, դուք ալևս ընկեր չունեք։ Դուք չեք կարող աշխատել ոստիկանության համակարգում պատասխանատու պաշտոնի վրա կամ օպերատիվ բլոկում։ Ինչու՞ առաջնորդվեք ձեր խղճով կամ միմիայն օրենքի շահերից։ Այդ դեպքում այնտեղ ինչպես են որոշում, ասենք կադրային կառավարությունը ինչպես է որոշվում։ Ծանոթ ազատ ֆինանս։ Լավ, ես ասեմ, ասենք ձեր վերեցի մի հատ աղմակահարուստ գործ, ներքին զորքի պետի հետ կապված զենք զինամթերքի վաճառք տեխնիկայի 16-ը միավոր, ՊԹ, ԲՄՊ կտրտել էր մարդը ծախել 130 միավոր ավտոտեխնիկա, ԿԱՄԱԶ, Ural, Karaz, Satko, Zerove, Jiguliner եւ այլն, Fagot եւ այլն։ Ցանկացած պետությունում ինֆորմացիայի բացահայտման համար օպերատիվ աշխատողին լավ գոլի մի պատվոգիր կտային։ Թղթի կտոր, հա։ Ես ոչ մի բան չեմ տեսել։ Ասեմ ավելին, աշխատանքի մեջ մեզ աջակցություն ցույց տված աշխատակիցներին հերացրեցին աշխատանքը։ Հենց այդպես, որովհետև իանք մեղմ ասած ված բան են արել։ Այսինքն, եթե դուք ինֆեք տվել կամ աջակցել եք դու նույն հաջողության վաղեմսոր ինֆորմացիա կտակ, նայես ասենք հենց մեզ նրա։ Այսինքն այդպես։ Այսինքն գողական այո, այո, այո։ Ուզում եք հավատացեք, մենք ոստիկանություն մարդիկ, որոնք որ չունեն զինվորական ծառայություն, սրանք չեն ծառայել բանակում, բայց մարդը համարվում է կոչումով գնդապետ։ Օրենքի խախտում չի։ Կոպիտ։ Հասկանում եք, մարդը չունի զինվորական գրքույկ, չի մարդ, բայց մարդը գնդապետ, առավել եւս միանգամից գնդապետ է ազդում երբեմն նաեւ։ Փող գնդապետ արանք։ Տեսեք, մյուս հարցը, հաճախ մեր քաղաքական դաշտում ընդդիմությունը բողոքում է, որ իրեն գաղտնալսում են, հետևում են, եւ դա շատ կոմպրոմատ հավաքելը շատ տարածված զբաղմունք է։ Դուք հաստատում եք նման, ասեմ թե ոչ, քանդրեմ օրինակով։ Ես ասեմ այն ինֆորմացիան, որը ինձ հասա, շրջակա, որովհետեւ անկախ նրանից, որ սահակի արդեն 3-4 ամիս աշխատող ոստիկանությունում, բայց ես ասեցի, ես տազների նման ունեմ կապեր, այդ ամենուրեք։ Եկեք կանանդառնանք դեպքով, ուղղակի ես, քանի որ անվանական հիշողություն խնդիր ունեմ, բոլորն է հայտ ոսիկի եղբոր Սպանուս դեպքը, որը տեղի ունեցել 28 հունվարի 2014 թվականին ժամը 00:08-ին ըստ ոստիկանությունների։ Ուրեմն, եւ հենց այդ նույն ամսաթվով, նույն ժամանակակիցով, հենց այդ նույն մտորը ոստիկանությանը արդեն հայտնի էր սպանության մեջ կասկածվող Mercedes-Benz 124 թափ կունեցող ավտոմեքենա, կասես մեքենա, այս մեքենա պետք է գտնել եւ այլն եւ այլն։ Սակայն հունվարի 28-ից մինչեւ փետրվարի ոստիկանության կողմից ոչ միջոցառում չի ձեռնարկվի տվյալ հայտնաբերելու համար կամ տվյալ մեքենայի սեփականատիրոջը։ Երբ որ ես զրուցեցի այս գործով զբաղվող առնչություն ունեցող ոստիկանների հետ, այդ
Ասեցի ինչի, ասում է, երբ որ մենք ասում ենք, եկեք այս մարդն ա դնենք ախնալսման տակ։ Եվ այդ մեզ ասեցին, որ մենք չենք կարող դնել, որովհետև բոլոր կաղված են, քաղաքականի տակ են։ Ինչի տակ են։ Քաղաքականի։ Դա ինչ է նշանակում։ Այսինքն, եթե ոնց ես բանաբասած։ Այսինքն ոստիկանությունը գախնալսումը քաղաքական գործիչների։ Այո։ Աստ ինձ հասցաների։ Եվ քանի որ ինքը իրավունք ունի խոսքի օրինակ քննական հնարավորությունը թույլ են տալիս լսելու երկու գից, հա, երկուից ավել չի կարող ինքը լսել։ Միանգամից։ Հա, ինքը պիտի մեկին հանի, որ մի լսենի։ Ուրեմն այդ 200-ն էլ խոսքի օրինակ ավելի եղել են զբաղված եւ ոչ մի գից հնարավոր չէ, ասենք, ազատել։ Հանել, որպեսզի ինչ-որ սպանության բարձ գործով կամ բարձ գործով կամ արժեք ունեցող գործով տեղեկություն մտցնել, այս մարդը կապ ունի թե չունի։ Իրականում ենք ինչ-որ ունեցանք, անկամ ոսոն կա կամ չկա հիմա, չգիտենք դարձնել ենք թող աշխատեն։ Եվ այսինքն 4 օր որ իրանք չոր մի բան կարող են ձեռնարկել, ոչបាន չձեռնարկեցին։ Հարգելի Երևան ոստիկանապետ Աշոտ Կարապետյանը։ Բարձր ներքո գտնվող քերական գործը։ Եվ հիմա իշխանով ես իրակը գործը դուղարկելա ազգային անվտանգություն։ Ոստիկանությունից վերցրել։ Նաև հետևում են գործը։ Իսկ ինչու ոչ։ Դուք ունեք փաստ։ Դուք ինչ եք ուզում եք ես վիդեո տեսանու՞մ ներկայացնել։ Չէ, ինֆորմացիա։ Հացա։ Հետևելը միանշանակ, ասենք դուք ոնց եք բանը պատկերացնում, ինչի՞ չպիտի հետևեն։ Դուք ձեր հարցի պատասխանը գիտեք կախարի։ Բարի, ես մեղադրում էին տերրորիզմի մեջ, ես կարդացի։ Ինչու։ Ինչու։ Աշոտ Կարապետյանի, Արշակ Հակոբյանի առանձնատները, մեքենաները, բիզնես կենտրոնները, այսպես ասած, շակերտների մեջ նկարահանելու համար։ Որովհետև այդ ամենը ձերկաբերվել ընդամենը 2 տարվա մեջ։ Այսինքն միլիոնավոր դոլարների սեփականակ։ Միանշանակ։ Սեփական գույք եւ բավականին թա։ Այդ հետաքրքիր է, ոստիկանությունը ո՞նց են հարստանում։ Ոչ միայն սեփական գույք, այլ նաեւ բավական թանկ պետհամարանիշներ, մինչեւ 8 միլիոն դրամ աջողությամբ եւ մի քանի հատ։ Հիմա տեսեք, սոցիալական ձերքը շատ փող չկա, ձերփակալել, կաշել դանով միլիոնատեր չի։ Կադրային նշանակումները 1։ Փողը վերցնում են, նշանակում են։ Հիմա դες բանկա, դες հանտարակույս։ Հակառակ դա մինչև ուր է հասնում։ Ձեզ միլ պետ, վարչության պետ, պետի տակ։ Ես չեմ կարող այդ խոսնասել, եթե ամեն մի գործ յուրով է։ Հա, առանձնահատուկ բանկամոտեցում կա։ Եվ ասեմ ավելին, որ դուք ընդեղ այդ հարց տվեցիք, միտքս ուղղակի բան կտրվեց։ Ոնց են հարստանում։ Հա, նորից եկեք բան վերցնենք վառ օրինակը, հա, այսօր Սարուձոր Աշոտ Կարապետյանի առանձնատունը, որը որ կառուցվել է տան դիմացը գտնվող ճաշի վրա, ավտոտնակի։ Ամբողջ Երևան քաղաքի հեղինակությունները, ես ուրիշ կերպ չեմ ուզում ասել, բանեմ հեղինակությունները իրենց դոմաններ են դրել։ Մեկ առաքելա ցեմենտը, բանվորական ուժը, այն մյուս առաքելա քարը։ Չեն կարա չանեն։ Խոսքը քրեական հեղինակությունների մասին է։ Այո։ Խոմ նակուսները չեն անելու։ Բալա ոստիկանապետը չի կանչում, իրեն ասի, «Ես ի՞նչ է կատարվում, ես ցանանք»։ Մի թող կանչի։ Եթե տեղեկացված չի, տեղեկացրել ենք։ Թող կանչի։ Շատ թաղային հեղինակություններ կանչվել են Երևան քաղաքի քրեական աշխատասենյակ Իրակոսյան Ռոմանի եւ ասել են, «Շեֆը տունա սարկու, պիտի մի բան անենք»։ Մարդը մեկը փողով, մեկը քարով, թեմենդով։ Ով ինչով կարա։ Ով ինչով կարան ավելին, որ կոնկրետ մասիվի քաղաքից անվանեմ, ամբողջությամբ գտնվում է Աշոտ Կարապետյանի դրամատրության տակ։ Օրինակ, մասիվի PPS-ի աշխատողները, այմ արդեն սկսվել է գարուն ապրիլամիսն եք, իրականացնում է առանձնատան հողային աշխատանքները։ Այսինքն մարդը աշխատանքի փողում աշխատանքի տեղը կամի հանգստյան օրը քախան կամ չգիտեմ այնտեղ փոցը ինչ են ասում այդ գյուղական աշխատանքը անելու նուրջ եմ ասում։ Իատան առևտուրը ինքը ասենք նշում է ինչ է պետք, երկարակ կանաչի, պետրուշկա, չգիտեմ, տա ուղարկվում է մասիվի միլպետին, թե մասիվի միլպետը իաջեբից է դանում,
թե օպերի ջեբից անում, ու բնականաբար այդ գումարը ինչու միտեղից է պետք։ Տակտիկա է էլիտար ոստիկանապետի։ Նազանի ժամանակ դες բան չկար, որ Երևան քաղաքի ոստիկանապետի տան համար իրականացել առևտուր։ Եվ դա ոմա շաբաթական երկու անգամ։ Անգամ առևտուր անող այդ օպերի մի քանի անգամ տեսել ենք տղա ջան, ինչ է ստանում, ցելոֆաններ էլի շեֆի տան առևտուր են տանում։ Եա դեմքին այլով ժպտալով, չգիտեմ։ Եվ սա է, հա, ես նման ոստիկանություն եմ աշխատելու, գիտեք ինչ, ճիշտ է, ճիշտ արդեն։ Այն խոսքերը, որ մենք ամեն օր լսում ենք, որ մենք բարվել ենք, պետք է վերջ դնել սպայի պատիվը արատավարող երևույթներին, զիջում պայքար, դրանք այդ ամեն ինչ են շոուը։ Մինիմում։ Մինիմում։ Մաքսիմում։ Հայտարարություն։ Ես մի հատ բան ասեմ, անգամ ես մտքի հետ էլ, այ տեսեք էլիտար ունենք, չէ՞, ինչ որ։ Ես աշխարհում չգիտեմ մի ոստիկան, որտեղ ոստիկանները հանդես կան աղավնու տեսքով հրեշտակների։ Ես հորդման սկզբում ասեցի, որ պարոն Գասպարյանը բավականին շատ է գտնվում կրոնի ազդեցության տակ։ Եվս մեկ բառ օրինակ։ Դուբինկով, Պագոնով չի լինում, չի կարող հրեշտակը ձեռք բացասել դուբինկով վրա։ Եթե յանք հրեշտակներն են, ապա ոստիկանապետը իրատեղակալներն ովքեր են։ Հրեշտակ հաս Հիսուս Քրիստոս, այսինքն եկեղեցի կրոն ոստիկանություն, սենց մի տեսակ ասել է մի հատ կոլորիտ։ Մենք այսօր ոստիկանություն ունելով ֆինանսական խնդիրներ, ոստիկանությունը պահում է երկու հատ հոգևորական մեջ, եպիսկոպոս, եպիսկոպոսի պատկիրակի միջանցքում մատուցում են պատալակ խնկարկության տեսքով։ Ոստիկանությունը, որ չարքենք ոտից գլուխ, չարքը ոնց ենք անում շենք։ Սովետի ժամանակ նման բան մտածելու համար ձեզ կուղարկին դաժե մտածելու, ինչ եմ ասում, արտահայտվելու համար։ Ոստիկանության այդ օպերները, երբ որ վարելիքը բաժինը ստանում է, տանը փոխանակում են գազով, 5 բենզինի դիմաց, ասենք խոսքյունակ գա 10 լիտր կոպիտ օրինակ ասեմ, խորանարդ մետր գազ։ Գազի չէ, ավելի շատ քշեն։ Էդ էլ մամ չի բաժանում այդ օպերների մեջ, որովհետև հիմնական նորից Միլպետ եւ Ալևալ, եթե միայն Աշոտ Կարապետյանի մեքենան օրը երկու անգամ Սևան Երևան է գնում 500 ոսը 02 մեքենա, շատական ներողություն, օրը երկու անգամ գնում գալիս է, այդ ամենը պետք է բանը վարելի կաշ, այսինքն սուղ միջոցների հաշվին մենք պահում ենք հոգևոր հայր, մենք հոգևոր հայրի օգնական, մենք յան տրամադրում ենք մեքենա, տրամադրում ենք աշխատավարձ եւ այլն եւ այլն եւ այլն։ Կներեք, ես դա չեմ հասկանում։ Հիմա հասկանալի է, ինչի են դες մեղադրում տերորիզմի։ Դե հա, հակա կրոնական հակտե կարը կամ պատրաստում ա։ Ցավոք սրտի ոչ մի։ Դուք նկարել եք տները։ Ես ընդամենը նկարը հանել եմ առանձնատները, սեփա։ Այո, ասել առանձնապես ձեր հետևից են ընկած, հա, թե ժողովրդական լեզվով ասեմ։ Իհարկե, կա դες բան։ Կարա հանել եմ եւ տները, եւ մեքենաները, եւ խրախճանքի վայրերը, եւ իրենց պետական աշխատավարձող ապրով մի քիչ կողմնակի եկամուտ, մեղր ցախողի մատերը պիտի մի քիչ մեղրոտ լինեն, դա սովորական բան է, բայց մեղրի մեջ դա արդեն ճիշտ չի։ Իա փեսային կամ սիրուհուն մեքենա է նվիրում։ Ով կամ այս անգամ եւ մեքենա տեղել նաեւ բավականին թանկանոց, թանկարժեք պետհամարանշրով եւ այլն, դա արդեն հաբարգածությունը կներեք արտադրությանս համար։ Չի կար այդպես։ Եվ այսօր յանք չունեն ինձ ուղղակի կպնելու համար, հասկան։ Եթե ասեն դու ունես բիզնես, ոչ կարան ասեն ինչ որ ես մի տեղը փողես վերցրել։ Քթան էլ սարկեցին տերորիստ, ասեմ սահմանադական։ Ինչ ասես, տարբեր տեղեր մցերում հանին, ինչ պիտակավորում համասերամոլ, ինչ ասես, ոչ կպցրեցին զուտ յանց հոգևոր հանգստության համար, բայց էլի այդ մարդիկ չեն հանգստանում։ Հանգանաբար նաև ես։ Ես լսել եի, որ նախարարությունում կադրային քաղաքականության մեջ շատ
որոշում է կասնում Վլադիմիր Գասպարյանը Թիկնազորի պետը, կա այդպեսի բան թե։ Իհարկե կա։ Նա որոշում ով ուր գնա, ով ինչքան։ Դա այդպես է։ Եթե դա պետք է գնա Երևանի կարգին, նաև համաձայնեցվում է Աշոտ Կարապետյանի հետ, որովհետև եթե հանկարծ փոխվեց Աշոտ Կարապետյանը սովորություն, այն մարդ չի եկել իր դաբրոյով, այդ մարդը այդքան երկար այդտեղ չի մնում Երևանի գարնիզոնի մեջ, նամանավան եթե ինքը գնա պատասխանատու պաշտպանի պետ, օպերատիվ տեղակալ մի պետ եւ այլն։ Շատ է քննարկվում նաեւ հասարակության ոստիկանությունը որոշակի դերակատարում ունենում ուղղությունների ժամանակ եւ աշխատում է կոնկրետ կուսակցությունների դեմ։ Եթե ուղղությունում կուսակցություն կասկածում են որևէ կուսակցության համակարգի մեջ, նաեւ այսպես ասած մակրում են համակարգի կուսակցականներից։ Այ քննարկվեց վերջերս կապված բարձրաստիճան կուսակցության հետ, կա նման բան, թե դրանք չափազանցություններ են։ Կամ որովհետև անձամբ ինձ շատ ցանոթ եւ հարազատ մի երիտասարդ, որը որ բավականին նորմալ աշխատող էր, ջայլ կադր, ինքը աշխատած, այսինքն ասած, այսպես ասած, հետո անգամ իան մեջբերում են արել հետապետյան Աշոտով, որ կնաշնորհակալ եղի, որ դատում։ Նրա համար, որ իր հարևանը ուղղակի բարգավաճ Հայաստանից էր։ Ո՞նց հարևանը։ Տան հարևանը։ Հա։ Կիլիկիայի բնակիչ էր, իր հարևանն էլ բարգավաճ Հայաստանի ինչ-որ ակտիվիստ էր, որը նաև իր մանկության ընկերն էր։ Ու հա, զուտ որպես հարևան, որովհետեւ միասին գնացել են դպրոց այդ երեխեքը, ասես ասած երեխա ժամանակ, եւ այդ տղային ազատեցին զուտ նման ու երբ որ եկավ դիմեց ինձ, բայց ինձ հերասել են նեկին անվտանգություն մեզ կունի շուտ ասում, դա։ Ես այդ հարցը պատասխանեցի, ես մարդուն ինչու եք հերասել։ Ինձ պատասխանեցին, որ դու չգիտես, ինքը ինֆորմացիա դուրս տալի։ Ինֆորմացիա դուրս տալ հասկացողությունը ես փորձեցի հասկանալ ինչ է նշանակում ինֆորմացիա դուրս տալի։ Կամ ոչ թե հիմնավորը, որ ես մարդ ինֆորմացիա դուրս տալ, դե եթե ես մարդ ունենա մի փոքր ոչ հայկական մենթալիտետ, կփորձի դիմել դադարան։ Աշխատանքից հեռացում են կարծես որևիցե մի պատճառաբանության։ Բաթու գիս, որովհետև մենք գախնալ լսել ենք, իրականացվել է լսում, ասենք ես մեկ ապացույց, որ քաղաքական նկատառումներով կարելուսներ, ու ինքն ինչու՞ է ինֆորմացիա։ Իհարկե այդ գախնալսման հետ կապված ես չհավատացի, որ կոնկրետ այդ օպերին։ Իհարկե զուտ նրա համար, որ ինքը ուներ հարևան, որ բարգավաճ Հայաստան կուսակցությունից էր, եւ այդ մարդուն պետք էր ասել ճանապարհ։ Եվ ինքը չէր ահագին մարդիկ այդ ժամանակ ընտրությունների ազատվեցին աշխատանքից։ Կասկածվում էին, որ Աբովյանի կոնկրետ, այ այդ Կոտայքի մարզի ոստիկանությունները, ես հիշում եմ իրանց վիճակները, երբ որ այդ մարդում էին հնարավորինս շատ շփվեին ոչ մեկի հետ, հարևան, բարեկամ, հարազատ, չգիտեմ, որտեղ դեռ բարգավաճյան թե շատ մերձավոր եւ այլ կարծակի չտեսնեն, ինչ որ մեկի տան կողքով անցավ, մոտկով անցավ։ Կամ այսուն հաջողությամբ իմ օրինակը, երբ որ ես գրեցի եւ դուրս եկա աշխատանքից, որովհետեւ պարոն ոստիկանապետի համար անընդունելի է, երբ որ դու ես գրում գնում։ Ահա։ Ինքը նույնը հարցնում։ Այն մարդիկ, որոնք որ ինչ-որ մի կերպ առնչություն ունեին իմ հետ, ծանոթ աշխատանքից հարցրեցին։ Այսինքն պրակտիկա, այսինքն եւս մեկ հական 37 թվի մեթոդ, եթե դու ընդունվել սրա հետ ունես, ուրեմն եթե ինքը գնացել է, դու ես գնում։ Հասկանու՞մ եք։ Մասնագիտական որակ, լավ աշխատում, բան չեն առում։ Տվյալ տվյալ օպերա, որին որ ազատեցին իմ հետ կապված, այդ օպերա ընդամենը 1 տարվա օպերա, ես սպանություն եմ բացահայտել, լինելով ֆիզկուլտ ինստիտուտի շրջանավարտ, քինգբոյոն, ընդունվել եմ համակարգ, եւ կարծեսոթը մարտա բացահայտել էր սպանության դեպք, Տերյան փողոցի վրա իրականացված ինչ-որ սպանության դեպքում։ Հերացեցի նրա համար, որ կապ ունի ինձ հետ։ Հասկան բալը բալուս։ Եվ եւս մի քանի այդ ձեռագրեր։ Այսինքն ճիշտ է, որ համակարգի մարտիկ չպետք է ոչ ցանկալի կուսակցությունների եւ մարդկանց հետ։ Դու դու բարեկամություն չպիտի անեն, եթե հանկարծ։ Այսինքն բարեկամությունը պիտի սարսվի, չգիտեմ, խնամի են, հարազատ են, հորաքույր են, մուրաքույր են եւ այլն։ Որ նրանք ովքեր ակամա, ասենք, բարգավաճ բարեկամ ունեն, ես բարգավաճ կամ ցանկացած ընդդիմադիր ընդդիմադիրի մասն խոսքը։ Շնորհակալություն եք։ Խնդրեմ։ Սելեստայտողներ, մենք անդրադարձանք բանական համակարգին, դուք լսեցիք հետաքրքրություններ, մենք պատրաստ ենք նաև լսել մեր ոստիկանության պաշտոնական տեսակետը,
բոլոր այս փաստակների նաև մեքենաներին հերքումները, եթե կարող է հնարավորություն եք, ցանկություն եք, կարող եք գալ։ Շնորհակալություն զրույցի համար, մենք կհանդիպենք ստեսուց։